ես կարծում եմ մենք ամեն ինչ պետք է անենք, որ դա տեղի ունենա, եւ ամեն ինչ անում ենք, որ դա տեղի ունենա, եւ բոլոր հնարավորությունները այսօր առարկայական կան, որպեսզի Լուսավոր Հայաստան կուսակցությունը լինի երկրորդ քաղաքական միավորը Հայաստանում։ Եվ այս առումով նաեւ ես կարծում եմ, եթե երբ ես մտածում եմ որպես քաղաքացի, որ գնամ ընտրության, հա, ակնհայտ է, որ առաջին ուժը կլինի իմ քայլը Դաշինքը, բայց երկրորդ ուժի պարագայում ես կարծում եմ այն ուժերը, որոնք նախորդ իշխանության օրոք մաս են կազմել, նախորդ իշխանությանը, պատասխանատվություն են կրել նախորդ իշխանության կառավարման տարիների համար։ Հետեւաբար ինչ որ եղել է, նաև եղել է նրանց համար, որ քաղաքական համակարգը առողջացվի, ես կարծում եմ, որ քաղաքական համակարգի առողջացման համար հենց անհրաժեշտ է, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը լինի թիվ 2-րդ ուժը Հայաստան Հանրապետության ապագա խորհրդանում։ Մենք ամեն ինչ անելու ենք, ես ես վստահեցնում եմ, որ դա 90%-անոց հնարավորության մասին եմ ես խոսում։ Եթե ընտրությունները անցնեն այնպես, ինչպես մենք բոլորս պատկերացնում ենք, որ պետք է անցնեն, այդ հնարավորությունը 90%-ից ավելի է։